հավատացյալները այսօր մեր սուրբ եկեղեցին տոնում է բարակաս սուրբ խաչքարը տոնի հիմքում է տվյալ ավանդույթն է եւ գայանյաց եւ ռիպսիմյաց կույսերը փախչելով հալածանքներից եկան դեպի հայկական լեռնաշխարհ եւ նրանք իրենց հետ ունեին տիրոջ խաչապայտի սուրբ մասունքը որով հրաշքներ էին գործում եւ այդ մասունքը թաքցրեցին արևմտյան Հայաստանում վարակա լեռան վրա որպեսզի հետագայում հալածիչների ձեռքը չընկնի ապա որոշ ժամանակ անց աստված հայտնեց ճգնավորներին այդ խաչի տեղը որոնք գտան եւ հիմնվեց վարակա խաչքում այսօր Վերստին խաչի տոն լինելով մենք անդրադառնում ենք խաչի խորհրդին ինչու այս խաչը որ ողջ հեթանոսական աշխարհի եւ հատկապես ռոմեական կայսրության համար մահապատժի գործիք էր որի վրա մահապատժի էին ենթարկվում ամենածանր հանցագործություն կատարած մարդկանց մեզ համար այսքան կարևոր է որ մենք աղոթքների մեջ դիմում ենք Աստծուն, խնդրում ենք այս խաչի ապավինությունը, զորությունը, հաղթությունը մեզ արգևելու համար։ Երբ որ Քրիստոս խաչվեց, իր անմեղ արյունը թափեց այս մահապատժի գործիքի վրա եւ հարություն առավ, իր արյունը թափելով այս խաչի վրա փոխեց խաչի խորհուրդը։ Իր ողջ քրիստոնյա աշխարհի համար խաչը դարձավ փրկության, հանության, հաղթանակի խորհրդանիշ։ Սիրելիներ, մեկ տարի առաջ բարակասուրբ խաչի տոնի օրը Ադրբեջանը սանձազերծեց լայնածավալ, ագրեսիվ, պատերազմ Արցախի դեմ։ Մեր բանակը արժանապատվորեն դիմադրեց այդ հարձակմանը 44 օրեր շարունակ պայքարելով հանուն ազատ մեր կյանքի հանուն Արցախի ազատության։ Այսօր մենք անդրադառնում ենք թե ինչ կորուստներ ունեցանք այդ ընթացքում որոնք այսօրվա մեր կյանքի մեր լինելու համար վճարեցին իրենց կյանքով եւ դարձան իբրև հերոս նահատակներ եւ միացան մեր բյուրավոր նահատակ հերոսների բանակին երկրում։ Ամեն անգամ եւ երբ որ մենք պիտի անդրադառնանք մեր կորուստներին խաչի խորհուրդը այդ է պահանջում։ Մենք երբեք չպիտի ունենանք ընկճվածություն, կուսալգություն կամ հիասթափություն, այլ ճիշտ հակառակը մեր երակներով պիտի եռամեր արյուն, որովհետև մեր կյանքը արդեն շատ ավելի թանկ արժի, քան առաջը, որովհետև հազարավոր մեր ընկերները, մեր եղբայրները իրենց կյանքը տվեցին, մեզ գին վճարեցին, որպեսզի մենք ապրենք եւ ավելի լավ ապրենք եւ ավելի իմաստալից ապրենք։ Սիրելիներ, այսօր երբ մտածում էի պատարագի ընթացքում, թե այսօրվա խաչի խորհուրդը եւ պատգամը որն է մեզ, հասկացա խաչի ևս մեկ խորհուրդ, որ մեր ազգին միշտ ուղեկցել է։ Խաչելությանը միշտ հաջորդում է հարությունը։ Երբ մեր Տեր Հիսուս Քրիստոս անջվեց եւ խաչվեց խաչի վրա, 3 օր հետո հարություն է։ Մեր ազգը շատ մեծ փորձությունների միջով է անցել, նույնիսկ ցեղասպանություն է տեսել, բայց այս մեծ փորձությունների մեջ տեսել է նաեւ հնարավորությունը միանալու, միաբանվելու, ուսուցի տալու, գլուխ գլխի տալու, ձեր ձեռքի տալու եւ կերտելու մի նոր կյանք, մի նոր ապրանք։ Պատմության ընթացքում, եթե մենք ազգովի երբևէ մոռացել ենք, որ խաչի վրա
առաջը դարձավ քրկության խորհրդանիշ։ Եվ մեր մտածում ու կյանքը դարձել ենք զուտ անձնական շահագիտական կենցաղային հարցեր լուծելու առիթ և մոռացել ենք հարության Քրիստոսին, մոռացել ենք, թե մենք ում հետևորդներն ենք, մոռացել ենք, թե մեր ապրելու իմաստը քրկությունն է, ստեղծելն է, արարելն է և Աստծուն նմանվելն է։ Եվ եթե երբևէ մենք մոռացել ենք, մենք ստիպված ենք եղել դարձյալ խաչելության ու Գոլգոթային ճանապարհին։ Իսկ երբ վստահ ենք եղել, հավատացել ենք Աստծուն, հույսով լեզուն, արարել ենք, միաբան սիրով ապրել ենք, Աստծո խաչը միշտ լուսավորել է մեր կյանքի ընթացքը։ Եվ մենք դարձյալ Աստծոյի Գոլգոթայի խաչելության ճանապարհ անցանք, որին հաջորդում է հարությունը, անպայման բոլորս ապավինելով Աստծուն պիտի հավատանք և պիտի հուսանք, որ յուրաքանչյուրս անդրադառնալով մեզ, մեր կյանքին, մեր ապրումին պիտի նորից հարություն տեսնենք, ազգի հարություն տեսնենք, մեր հասարակության, մեր մշակութային ստեղծագործ կյանքի հարություն տեսնենք։ Այսօրը հրավեր է մեզ, սիրելիներ, որպեսզի անդրադառնանք յուրաքանչյուրս խաչի խորհրդին և հասկանանք, որ առանց խաչելության չկա հարություն, որ առանց մեղքերի դիմաց հատուցման չկա կրկություն։ Ուրեմն խաչը մեզ պիտի միշտ հիշեցնի, որ մենք հարության Քրիստոսի հետևորդներն ենք և պիտի կարողանանք միշտ ապավինելով Աստծուն ընթանալ ճիշտ ճանապարհով, իբրև Աստծո զավակներ, որպեսզի այլևս երբեք մեր ազգը Գոլգոթա և խաչելություն չճաշակ։ Այսօր, սիրելիներ, Սուրբ Խորանի վրա տեսնում եք Աշոտ Երկաթի Սուրբ Խաչը, որը գիտեք Հայոց բանակի պահապան սրբությունն է և այսօր էլ այստեղ է օրհնելու իր զորությունը փոխանցելու Արցախին, մեր բանակին և բոլորիս։ Բեապար Հայրապետի ուղղությամբ Խաչը վերստին գտնվում է Արցախում և պատարագի ավարտին Արցախի թեմի առաջնորդ երաշնորդ Տեր Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանի ձեռքով Աշոտ Երկաթի Սուրբ Խաչով օրհնվի մեր բանակը, մեր ազգը և Արցախը։ Թող Աստված միշտ Խաչի զորությունը իբրև հաղթանակի զենք և իբրև ամրության վահան ու պարգևի մեզ, մեր ազգին, մեր